Բոլորը սրտի խորքից ասենք փառք մեր Տիրոջը։ Սիրիներ, հավաքույթը, որ Աստվածը նախասահմանեց, սա այն երանելությունն էր եւ այն գնահատելին այն արժեքը, որ մենք այսօր լսեցինք Սուրբ Հոգով եղբայրների շուրթերով, եւ սա այն փառքն էր, որ Աստված ուզում է երկրի վրա տեսնի, որպեսզի մարդիկ ճանաչեն, ինչպես լսեցինք, ոչ թե նսեմացնեն, այլ իրենց մեջ բարձրացնեն նրան, որը բարձր է։ Եվ սա կատարվում է Աստծո ժողովուրդ, երբ մենք այս հավաքույթները գնահատում ենք։ Մեր հաղորդակցությունը Աստծո հետ ու մեկս մյուսի հետ գնահատված է մեր կողմից։ Որովհետև երբ նայում ենք Աստվածաշնչի շատ դեպքերին, մենք տեսնում ենք, որ այն հոգիները, որոնք սա գնահատել են, եւ այդ արժեքները իրենց կյանքով ներկայացրել են, մենք տեսնում ենք Աստծո առանձնահատուկ գործը նրանց կյանքի մեջ, եթե վերցնենք Ենոքին, վերցնենք Ավրամին, վերցնենք Դավիթին, մեր Տեր Հիսուսին, այս ամեն ինչը որպես օրինակ թողնված է, որպեսզի մենք այդ օրինակներից դասեր քաղենք։ Ասեմ ավելին, երբ Աստվածը Մովսեսին ասեց տաճար կառուցի, ասեց կառուցի այնպես, ինչպես քեզի լեռան վրա պիտի ցուցանեմ։ Ջանք արա այդպես կառուցել։ Հիմա եթե ես ձեզի հարց տամ ասեմ, քույրեր եղբայրներ, ինչ օրինակով մենք պիտի այն տաճարը, որ Աստված բարեհաճեց մեր մեջ կառուցել, ինչ օրինակով պիտի կառուցվի։ Հիսուս Քրիստոսի մեջ պարփակված, Հիսուս Քրիստոսով այդ օրինակը ներկայացրած, եւ մենք լսեցինք, որ երբեմն այդ օրինակը այնպես չէ, որ մարդկանց գիտակցության փառքի կամ մարդկանց հասկացողության։ Տեսեք, մենք լսեցինք, որ նա խոնարեցրեց իր անձը մարդացած լինելով։ Ուրեմն կան արժեքներ այդ խոնարհության մեջ, որը Աստծո խոսքը մեզի սովորեցնում է հասկանալ դա, որպեսզի ինչպես լսեցինք, Աստված իր որդուն երբ մեր մեջ բարձրացնում է, նա բարձրացնում է եւ նրան, որ իր որդուն իր մեջ բարձրացրեց։ Ոնց է գրված. ինձի փառաբանողին պիտի փառաբանեմ, ինձի նսեմացնողին պիտի նսեմացնեմ։ Աստծո սիրելի ժողովուրդ, հետեւաբար ուշադիր լինենք, որովհետեւ այն խոսքը, որ Աստվածը իր ժողովրդին, Իսրայելի ժողովրդին խոսում էր Մովսեսի բերանով եւ երկնքից մանանա էր տալիս ամեն օր եւ ինքն էլ նրանց առաջ գնում էր եւ կրակի սյունով եւ ամպի սյունով երևելի այսօր այն խոսք հավիտենական ճշմարտության, որ պիտի Աստվածը խոսի սուրբերի ժողովի մեջ, սա այդ մանանան է եւ այդ մանանան, եթե ուզում եք իմանալ, հենց ինքը Հիսուսն է։ Ասաց ես եմ հացը երկնքից եկած, ոչ թե որ Մովսեսը տվեց, Մովսեսից էլ չէր, իմ հորից էր, ես խլեբ истины шедший с небес, ես եմ ճշմարիտ հացը։ Հիմա այն անձը, որ մեր մեջ Աստված իր ճշմարտության խոսքով եւ իր հոգու ներկայությամբ առաջ բերեց, ծնեցրեց, այս մեր մարմիները տաճար սարքեց, այս մարմիները տաճար ներկայացրեց։ Եվ սա խոսում է նրա մասին, որ մենք առանձնահատուկ ուշադրությամբ հետևենք սրան։ Սա կյանքի ու մահվան հարցեր են։ Մովսեսը մի ժամանակ ասեց. Աստվածը անեծքի եւ օրհնության ճանապարհ դրեց կյանքի ու մահվան։ Ընտրեք կյանքը։ Հիմա մենք ընտրել ենք այդ կյանքը Աստծո ժողովուրդ եւ ավետարանը, որ մենք պիտի կարդանք եւ օրինակները եւ կերպարները, որոնք պիտի տեսնենք, այդ բոլորը մեզի պիտի դաստիարակի, որովհետեւ Աստվածը սպասում է հավատքի այդ հաղթանակին մեր մեջ, իր կողմից մեր մեջ կատարած լսեցինք մեր խոնարհության ու այն դեպքում, եթե մենք ենք սա փնտրում։ Եղբայրն ասեց, Աստվածը ասում է Бог никого не угнетает։ Աստված ոչ մեկին չի ճնշում։ Եթե ընդունում ես, եթե ցանկացար, ուրեմն Աստվածը դա կկատարի։ Աստծո ժողովուրդ, եթե
Հիշում եք, ես Գուրգեն եղբայրն եմ, Խաբարովսկից, 10 տարի առաջ եղել եմ ձեր պաշտամունքներին, այն ժամանակ 3-րդ հարկում էինք։ Շատ կցանկանայի մխիթարվել նորից լինել ձեր մեջ, եղբայրն ասաց ու լսեցինք, որ եթե մի բան խնդրում ես Տիրոջից, երկայն ասաց երկայնամիտ, այսինքն եթե ինքը ինչ որ ժամանակ դեռ չի տալիս, դա դեռ չի նշանակում, որ նա չի ուզում, բայց հավատքի շարունակական կյանքը պիտի մխիթարի այն սրտերը, որոնք Աստծուց մի բան ուզել են եւ ջերմորեն դա ցանկացել են, ռանա իլի պոզնա, վաղ թե ուշ դա կատարվելու է։ Հետևաբար ես ուրախ եմ ձեր մեջ լինելու, լսելու Աստծո խոսքը, ընդունել որպես իմ համար օրինակ եւ ինչ որ պիտի Աստված էլի բացի մեր հոգու շինության եւ այն հավերժական կյանքի հաստատության, որ Աստվածը մեր մեջ իր ճշմարտությամբ, ինչպես լսեցինք, իր հոգով ներկայացնում է։ Հետևաբար թույլ տվեք, մենք լսեցինք մի շատ կարևոր եւ հաճելի խոսք, Աստծուն մի նսեմացրեք, բարձրացրեք Աստծուն։ Հիմա ես մի քանի համարներ պիտի կարդամ Աստծո ժողովուրդ, եւ այդ համարները ցույց են տալիս են պահերը, երբ Աստված ինքը խոսեց անձամբ։ Հիմա խոսում է եղբայրը, խոսում է, գիտենք, Սուրբ Օքին առաջնորդում է մեզ, բայց անձամբ ինքն էր խոսում։ Այն անձնավորությունների հետ, որոնց մասին մենք հիմա կկարդանք, խոսենք։ Իսկ միջև դա ես նորից վերարտադրելով պաշտամունք, հենց առաջի եղբայրը, որ շուրթերը բացեց, ինչ ասաց, չէ, Հռոմեացիների 10-րդ գլխի 5-ից 17-րդ խոսքերը կարդաց, եւ 17-րդ խոսքը ինչ էր։ Հավատը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Եվ սրա կարևորությունը այնքան մեծ է Աստծո ժողովուրդ, որ եթե մենք առաջի Հովանեսի եւ գրված խոսքերը, որ ասում է, եթե մենք մեկս մյուսի հետ հաղորդություն ունենք, Աստծո որդի Հիսուս Քրիստոսի արյունը մեզի մաքրում է ամեն մեղքից։ Մյուս եղբայրը ասեց, խոսեց սրբությունից եւ խաղաղությունից։ Եթե մենք չպատվենք այս պաշտամունքները, չպատվենք այս մեկս մյուսի հետ հաղորդակցվելը, այդ անպատի վիճակի մեջ ցածրացնելով Աստծուն, մենք ենք ցածրանում։ Եվ հետո էլ այսօր քննարկում ենք ինչի համար 10 գույսերից 5-ին ասեց ես իզի չեմ ճանաչում։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, Աստվածը ինքը վեհ լինելով, ամենակալ ու ամենակարող լինելով, այսօր մենք լսեցինք, որ ինքը իր որդու մեջ ցածրացավ, որովհետև սա միակ ճանապարհն էր։ Լսեք ինչ եմ ասում։ Սա միակ ճանապարհն էր, որպեսի սատանային ու նրա իշխանությունը գահավիժեր։ Խոնարհություններ պետք, որովհետև մեկ ուրիշ յուրաքանչյուր անձնավորություն չէր կարող փոխել ինքը տակարին օրենքը։ Օրենքը տալիս է օրենսդիր օրգանը, եւ օրենսդիր օրգանն էլ փոխում է։ Աստծո մասին ինչ է գրված։ Նա է, չէ, տալիս օրենքներ եւ միայն ինքը կարող է փոխել։ Դրա համար մեղքի համար մահ հասկացողությունը, երբ 5 տակարանով մենք տեսանք, հասկացանք, որ ասում է սիլա գրիխա զակոն, մեղքի ուժը օրենքն է։ Հիմա այս օրենքը պիտի օրենքով ջնջես։ Բայց ինչ օրենքով։ 8-րդ գլխի մեջ Հռոմեացիների ասում է. Закон духа жизни, կյանքի հոգու օրենքը օգնեք ինձ։ Ես հայերեն մի քիչ եմ էտի օգտագործում, դու ինձ օգնեք։ Ասում է կյանքի հոգու օրենքը ինչ արեց։ Մեղքի ու մահվան օրենքից ինձ ազատեց։ Հիմա մենք ինչքան էլ խոսենք, որ Աստվածը վեհ է, Աստված ամենակարող է, բայց չհասկանանք, որ Աստվածը իմ մեջ դա պիտի կատարի։ Մարդը ինքը չէր կարող սա։ Աստվածն է մարդու մեջ այդ շնորհքը կատարում։ Եթե մարդը հասկանա, որ ինքը կարա կատարի, ինքը չի կարա խոնարհվի։ Այս օրինակը Քրիստոսի մեջ մեզի բացված, առաջինը, առաջնեկը, ուրեմն պիտի խոնարհվեր այդ օրինակը ցույց տալով, եւ այդ խոնարհության մեջ Աստվածը նրան բարձրացներ այնպես, որպեսզի մենք կարողանայինք այսօր Կողոսացիների 2-րդ գլխի
14 եւ 15-րդ համարները կարդալ։ Ով կարող են զիմա կարդալ։ Ես դա դժվար թե բացեմ։ Կարդացեք ինձ։ Կողոսացիների 2-րդ գլխի 14 եւ 15 խոսքերը։ Միջև մենք հետագա կարդանք, այս խոսքերը կարդա եղբայր։ Գրվեց։ Ուրեմն ռուսերեն ասում է. Истребив учением бывшее нас рукописание, ես վստահ եմ, որ դուք էլ ռուսերեն գիտեք, դուք հայերեն թարգմանությունը տեսնում եք։ Ես միտքն եմ փոխանցում։ Ինչն էր կարևորությունը Քրիստոսի շնորհքի եւ նրա գիտության աստվածային խոնարհվելու, որը մեզ առաջարկված է այսօր, մենք լսում ենք, սա կերակուրն է այսօր Աստծուն չթացրացնել, այդ սուրբ լինելը, խաղաղություն ունենալը մենք որպես աստվածաբանություն կարող ենք ասել, բայց դա մեր մեջ կատարելու համար այստեղ մենք պիտի սա փնտրենք։ Ասում է ինձի փնտրողներին եմ վարձահատույց լինում։ Ուրեմն այս համարի մեջ ասում է. Истребив учением бывшее нас рукописание, դու այրեն տեսեք, которое было против нас, он взял его от среды и пригвоздил ко Христу։ Այսինքն օրենք կար, որի ազդեցության տակ այդ օրենքը մեզի բռնած, մեզի խեղճացրած, չէին կարող ազատագրվել եւ ոչ մեկը չէր կարող մեզ ազատագրել մեղքի ու մահվան իշխանությունից։ Եվ օրենքն էլ երբ տրվեց, մեղքը կենթանացավ։ Ես էլ ասում եմ մեռա։ Հիմա գալով է շնորհքին, հաջորդ 15-րդ խոսքն ասում է։ 15-րդ խոսք ասում է, որ ինքը սատանային զրկեց իշխանությունից, русин ասում է, и восторжествовал над ним собою. Отняв силы у начальстве властей, властно подверг их позору. Восторжествовав над ними собою. Սատանային զրկեց իշխանությունից եւ ինքը восторжествовացել է ոնց է թարգմանված։ Մերկացրեց, խայտարակեց։ Աստծո ժողովուրդ, եթե մենք չհասկանանք, թե Աստծո շնորհքը, որը Քրիստոսով մեզ տրվել է, եւ մենք լսում ենք, սա պատվենք, սա գնահատենք, արժեք ներկայացնենք, մենք էլ կխայտարակվենք։ Ինչ համար ենք մենք այսօր ասում, 5 իմաստուն կույսեր, 5 հիմար կույսեր։ Հիմար կույսերի վիճակը հենց դրանում էր, որ արժեք չներկայացրեց, ոչ պաշտամունքները, ոչ Աստվածաշունչը, նրանք կարծում էին, թե հավատացել ենք, դե հավատացել ենք Հիսուսին, ուրեմն մի բան կլինի, բայց վերջում ասեց, ես ձեզի չեմ ճանաչում։ Հետևաբար սա հասկանալով, մենք արդեն Սուրբ Հոգուց առաջնորդված պիտի բարձրացնենք մեր Տիրոջը, մեր սրտերի մեջ, ուրեմն եւ սա կատարվում է Աստծո ժողովուրդ մեր հավատի միջոցով։ Տեսեք, եթե ես կարդամ Եբրայեցիների 11-րդ գլխի սկզբից 6-րդ խոսքը, ասում է, բայց առանց հավատքի աննար էր Աստծո հաճելի ըլայ։ Վասզի ան որ Աստծոյ կմոտենայ, պետք է որ հավատայ, թե Աստված կայ եւ թե վարձահատույց կլայ անոնց, որ զինք կփնտրեն։ Մենք ինչ հետևություն ենք անում։ Եթե մենք չենք փնտրում Աստծուն, նա պարտավոր չի վարձահատույց լինել։ Այս օրինակները, որ հիմա հետո պիտի կարդամ, դրանք են անձնավորություններ են, որոնք փնտրել են Աստծուն եւ Աստվածն էլ իրավունք է վերապահել, որպես Աստված վարձահատույց լինել, որովհետև այն հավատքի կյանքը, որը նրանց առաջարկված էր, նրանք պահում էին։ Հիմա եթե կարդանք վերևից, ասում ենք աննար է առանց հավատի Աստծո հաճելի լինել։ Վերև մենք կարդում ենք, ասում է հավատքը հուսացած բաներին հաստատությունը եւ չերեցած բաներին ապացույցն է։ Ուրեմն հուսացած բաների հաստատությունը եւ չերևացած բաներին ապացույց է։ Այսինքն սա մի պարագա է, որը սկզբից մենք լսեցինք, այդ մարդ ասել է, եթե իմ որդուն մերելներից հարություն տա, այսպես ասած, լտեսնեմ, հավատամ։ Տեսեք, հավատքը ինչ ասում։ Հուսացած բաների հաստատությունը չերևացած բաներին ապացույց է։
այդպես ասող մարդիկ նրանք չգիտեն Աստծուն, որովհետև մենք ինչ ենք ասում։ Ասում է «Я даю всему жизнь, дыхание и все». Ես եմ տալիս բոլորին կյանք, շունչ եւ ամեն բան։ Եվ ասում է ամեն բան երկրի վրա ունի իր ժամանակը, время и устав, ժամանակը եւ օրենքը։ Եթե մարդ ուզում է Աստծուն ստիպել, այսպես ասած, հավատալու համար, փոխել Աստծո օրենքները, Աստծուն փոխել կամ ապացուցիր, ինչպես Հիսուսին ասում, հələ մի հատ հրաշք արա, հələ մի հատ ապացուցի։ Բայց Աստծո ժողովուրդ, մենք տենում ենք, որ Աստված էս նսեմացման կարիքը չունի։ Եվ հարությունից առնելը չէ, որ Աստծո համար դժվար է։ Ուրեմն մարդուն արարողը 36-րդ գլխի մեջ չի, թե 34 եղբայրներ Եզեկիելի, երբ մեռած ոսկորներից 37, բա այսինքն սա այս ամենը ցույց է տալիս, որ Աստծո ամենակարող վիճակը հայտնված է նրա խոսքի միջոցով։ Բայց այսօր մենք կարոզում ենք, սա լսում ենք, որպեսզի կարողանանք Աստծուն ոչ թե ինչ որ ձևի իրեն մեզի ներկայացրած, որ կարենանք հավատանք, այլ ինչ որ արդեն տվել է եւ իր որդու մեջ արել է, եւ այս պաշտամունքները, որոնք հավաքվում են, նրանք կարողանան ներկայացնեն Աստծո ժողովուրդ այն փառքը, որ Աստվածը հիրավի պիտի վայելե մեր վարքով եւ մեր դավանությունով։ Հիմա միջև այդ համարները նորից կարդալու ես 10-րդ համարը Ղուկասի ավետարանի, սա այսպես ասած զգուշացում է։ Ուզում եմ կարդալ Ղուկասի ավետարանի 18-րդ գլխի 7 եւ 8 խոսքերը։ Մենք որոշ լսեցինք, եղբայրներ այսօր խոսեցին նրան։ Տես ինչ ասում։ Տերը ասավ. լսեցեք անիրավ դատավորը ինչ կսե, երբ գալիս էր այդ կինը իր դատն էր պահանջում, Աստվածը համեմատում է իրենց այդ դատավորի հետ։ Եվ տեսեք մենք հետևություն ենք անում կարդալով, թե այս համեմատությունը ինչի համար էր։ Հապա Աստված իր ընտրյալներում իրավունք պիտի չենե, որոնք ցերեկ ու գիշեր իրեն կաղաղակեն, թեև երկայնամիտ ալ-ալայ։ Ռուսերեն գիտեք սա, ես որ սա ընթերցում եմ եւ հայերեն եւ ռուսերեն, ասում է Бог ли не защитит избранных своих, вопиющих день и ночь, хотя и медлит защищать их։ Երկայնամիտ նշանակում է նո որոշ ժամանակից հետո համբերատար։ Բայց մենք էլ մարդ լինելով, ունենալով ժամանակավոր կյանք, մենք ուզում ենք ավելի շուտ, ճիշտ է, մենք ուզում ենք աղոթեցինք ու ստացանք։ Բայց ես ասեմ, եթե այո, Աստվածը կարող է եւ աղոթես մի անգամից անի որը, բայց տեսեք, հետո ինչ պիտի կարդանք։ Կարդում եմ 8 համարը։ Ձեզի կսեմ, թե շուտով անոնց իրավունք պիտի ընե։ Ուրեմն չնայած երկայնամիտ եմ, ժամանակ եմ տալիս, այսպես ասած գիշեր ու ցերեկ նրանք ինձ աղաղակում են, ասում եմ ես շուտով անոնց իրավունք պիտի ընեմ, բայց ինչ։ Ասում է բայց որդին մարդո եթե գայ, արդյոք հավատք պիտի գտնե երկրի վրա։ Մենք ասենք գործերը հավատք առանց գործերի մեռած է, կասենք ինչպես մարմինը կենթանի հոգով, այնպես էլ գործերը, այնպես էլ հավատը գործերից, իսի մենք սա կասենք Աստծո ժողովուրդ, եւ սա պիտի ասենք, բայց նորից քննում ենք, ասում ենք, բա որ մարդու որդին եկավ, հավատ գտնի երկրի վրա, հավատքը գիտեք երբ արտահայտվում։ Երբ որ դու աղոթում ես ու չես ստանում, ու լդեր չես ստացել, միջև ստանալը դա հավատքի ճանապարհ է, կամ կսպասես, կամ էլ կնեղանաս, որ Աստվածը չի անում, չի լսում, չի սիրում քեզի։ Դրա համար ասում է հավատքը հուսացած բաների հաստատությունն է։ Եթե Պետրոսի խոսքը կարդանք, այնտեղ ասում է Յակոբոսի, ասում է
եթե մեկը ուզում է իմաստություն, թող խնդրի, ասում անիմալանի սամնևայաս, որ չկասկածի, սամնևայուշի սապադոբեն մարսկոյ վալնե, վետրն պատնիմայ, ասում կասկածող մարդը, նմանա այդ ջրին, որ բարձացնում է հողմը, բարձացնում ու շպրտում է։ Այսինքն հավատքը իր մեջ արտահայտվում է և ունի զորություն այն ժամանակ, երբ Աստված տեսնում է սպասումը։ Ինչ որ աղաթքի մեջ խնդրեք, հավատացեք, որ կլինի։ Հավատացեք, այսինքն ժամանակ տվեք սրան։ Եթե այս ժամանակը չենք տալիս, հավատքը մեզի պետք է մենակ այս կյանքի որոշ դրվագների մեջ Աստուծ, ասում է, если только в этой жизни надеемся на Христа, то несчастны мы всех человеков։ Եթե միայն այս կյանքի մեջ ենք մենք հույս դրել Քրիստոսին, ուրեմն մենք ինչ բոլոր մարդից էլ ամեն։ Հիմա, եթե սա այսպես է, ուրեմն Աստծո որդին եթե գայ, հավատք գտնի երկրի վրա։ Հիմա, ես ուզում եմ կարդամ այն համարները Աստծո ժողովուրդ, երբ Աստված անձամբ խոսել է այն անձերի հետ, որոնց ուզեցրել է մեզի ժամանակի ընթացքում գրելով Աստվածաշունչը ներկայացնել որպես օրինակ վերցենք Ավրամին հավատքի հայր։ Սա Ծննդոցի 17-րդ գլխի 15-ից 21 խոսքերն են։ Ուրեմն Բытие ռուսերեն ասում է Ծննդոցի 17-րդ գլխի 15-րդ խոսքից մենք պիտի կարդանք։ Աստված ըսավ Ավրամին, ուրեմն տես, սա ոչ թե մենք կարդում ենք հավատալու համար, Աստված ինքը խոսում է այդ հավատքի այրի հետ, որին էլ մեզի ներկայացնում է որպես օրինակ։ Հիմա ասում է. Աստված ըսավ Ավրամին, քու կնոջդ Սարային անունը Սարա մի կանչեր, հապա անոր անունը Սարա թողլայ։ Այնտեղ ռուսերեն որ ասում ենք Սարա, այնտեղ երկու հատ հրայով է գրվում։ Ավրամը մի այով, այնտեղ երկու հատ այով է գրվում։ Նի Ավրամը Ավրահամ, նի Սարա Ասարա։ Դրանց միտքը փոխվում է ուրեմն հավատքի կյանքին հետևելու ուրեմն պարագայում Սարա թողլայ։ Զանիկա պիտի օրհնեմ եւ անկե որդիմը պիտի տամ քեզի ու պիտի օրհնեմ Զանիկա ու ազգերու մայր պիտի ըլայ եւ ժողովուրդների թագավորներ պիտի ելնեն անկե։ Խոսում է Աստվածը, Աստված անձամբ հայտարարում է Ավրամին։ Հիմա տեսեք հետո։ Ավրամ երեսի վրա ընկավ ու խնդաց եւ իր սրտի մեջ ասավ. 100 տարեկան մարդուն զավակ պիտի լայ արդյոք եւ Սարա, որ 90 տարեկան է, պիտի ծնանի։ Ինչի համար ռուսերեն ասում է, почему Бог покрыл Авраама։ Օրինակ, մենք գիտենք մի անձնավորություն, որ ասեց քո կինը դու ասեք ով էր։ Ասեց քո կինը պետք է երեխա բերի, նրանք էլ էին արդեն տարիքի մեջ, ինքը քահանա էր։ Մտնում էր քահանայության տաճարը, ամեն, Զաքարիա։ Ասեց դե որ չհավատացիր, պիտի համր լինես։ Ինչի Ավրամի վրա այս միջոցը չկիրառեց։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, ուրեմն սա թողնված էր, որպեսզի հետագա սերունդները օրինակ քաղեն։ Այսինքն գիտակցեն Աստծո ամենակարող զորությունը։ Եղբայրը որ ասում է բարձացրեք, հիմա Ավրամը բարձացրեց Աստծուն իր սրտի մեջ։ Ես մի անգամ որ մեր հավաքույթի ժամանակ ուրեմն քարոզ էինք անում, եղբայրներից մեկն ասեց, ուրեմն մենք գիտեինք թե Սարանը իր սրտի մեջ խնդաց, ծիծաղեց, որ ասեց պիտի երեխա ունենաս, ու այտենց մնացել էր երևի եղբոր սրտի մեջ, որ մենակ Սարանը խնդաց է, որ այդ քարոզի մեջ ասեցի Ավրամն էլ խնդաց։ Ինձ ասեց եղբայր Սարանը խնդաց է։ Ասի брат, надо Библию читать։ Հիմա տեսեք, մենք կարծում ենք, որ Ավրամը խնդաց։
Եվ այս խոսքը ինչ է մեզ ուսուցանում, տեսնելու որ Աստվածը միջոց ձեռնարկեց Ավրամին, բայց Ավրամին ուզում էր հաստատել, որովհետև միջև այդ ասել էր «Խադի передо мною и будь непорочен, я Бог всемогущий»։ Իմ առաջ քայլիր, մնա անարատ, ես Աստված եմ ամենակարող։ Տես Աստվածը Ավրամը լսել էր, չէ։ Բայց արդեն հասել է մի աստիճանի, երբ արդեն ինքը 100 տարեկան կինն էլ 90, եւ այդ նույն Աստվածը նրան ասում է, որ որդի պիտի ծնանի, նա իր սրտի մեջ խնդաց։ Միթե 100 տարեկանը եւ միթե 90-ը։ Ուրեմն, քանի որ Ավրամը իր ճանապարհների վրա լինելով Հիսուսի մասին ասում է բլագագավեց, էդի բարեպաշտություն, բարեպաշտ լինելով Աստվածը տեսնելով նրա սրտի մտորումները եւ նրա տանջանքը, եթե ճիշտ է Սարան ասաց աղախինից ունեցի երեխա, բայց մենք տեսնում ենք, որ Ավրամի հավատը նա քայլ առ քայլ աճեցնում է։ Եթե մարդու որդին գայ, արդյոք հավատ պիտի գտնի երկրի վրա։ Այսինքն մեր կյանքը Քրիստոսի մեջ քայլ առ քայլ հավատք է աճեցնում։ Դրա համար եղբայրը այսօրն ասաց, որ վրեժ եղբայր ասում է, որ ձեր երեկվա հավատը այսօր կանգնած մնալու համար կարող է հերիք չանի։ Հավատքից հավատք, զորությունից զորություն, սիրելիներ, փառքից փառք, սա մենք որպես աստվածաբանության տեսություն ասում ենք, բայց սա պետք է իսպիտաց, այսինքն կյանքի ընթացքում սա միշտ օգտագործել, բայց ինչ դեպքում կարաս օգտագործես, երբ միշտ հաղորդես Աստծո խոսքի, Աստծո հոգու եւ նրա սուրբերի հետ։ Ուրեմն մեր բարեպաշտությունը մենք կարող ենք Աստծո առաջ ներկայացնելով այն պարագաների մեջ, որոնց Աստվածը գնահատական է տվել։ Օրինակ համար եթե վերցնենք քուրերին ներկայացրած Աստծո խոսք, ասում է թե ձեր այրերը չեն հավատում, բայց ինչ տենալով ձեր վարքը, չէ, առանց խոսքի, բայց ոնց լրես առանց խոսքի։ Քուրերը կարան լրեն, կարա քուրեր լրեք։ Սաղն ասում են չէ, բա պիտի եւ կարողանանք ասել, ուրեմն պիտի հավատքի մեջ աճենք։ Հիմա ասում Աստծո որդին եկավ, հավատ պիտի գտնի թե չէ։ Երբ որ այս խոսք ասաց Ավրամին եւ Ավրամը երեսիվայ եկավ ու խնդաց։ Եվ մենք լսեցինք ինչ ասեց 18 խոսքից։ Եվ Ավրամը ասավ Աստծոյ, թող Իսմայիլը ապրի քո առջևդ։ Ուրեմն այսպես ասած Եհովա Աստված ջան, հա, լսել եմ, որ ամենակարող ես, հա, գիտեմ, որ ամեն ինչ էլ կարաս, բայց հիմա ես իմ վիճակը տեսնելով, ես ինչ եմ ուզում ներկայացնեմ, մարդու բանականությունը ռազում չելավեկա, ես препятствие հավատքի, արգելքա, մարդու ռազումը, գիտեք ինչ համար, որովհետև ռազումը հիմնվում է այն արժեքների, այն հնարավորության, որի մեջ ինքը մարդն է, բայց հավատը մեզի բարձրացնում է մարդու հնարավորությունից եւ ուզում է ներկայացնել Աստծուն նրա հնարավորության մեջ։ Հիմա Ավրամին սա է սովորեցնում։ Եվ այս օրինակը, որ մեզի ասվում է, որ կյանքի պարագաների դեպքում, եթե ուզում ենք հավատքով տեսնել Աստծո օրհնությունը, ուրեմն այդ ժամանակի ընթացքում осуществление ожидаемого հուսացած բաների հուսում ես, եթե հույս ունես, ինչ ես անում։ Սպասում ես։ Հույս ավացեր։ Վերա надежда любовь։ Հիմա, երբ Ավրամը ասաց, որ Իսմայիլը քո առջև լինի, Աստվածը բարեպաշտ լինելով, ինչին ես հիմա ուզում եմ շեշտել, Աստծո ժողովուրդ, եթե մենք բարեպաշտությունը Աստծո առաջ չպահենք, բայց աղոթենք ու փորձել հաճելի լինել, Աստված այնքան փորձություններով կանցկացնի, որ բերի այդ բարեպաշտության։ Շատ ժամանակ մենք ուզում ենք առնել առանց փոխվելու,
Ուզում ենք փոխվենք ամուսնուն, փոխենք կնոջ, փոխենք երեխեքին, հովին, մենք բոլորին ուզում ենք փոխենք։ Բացի մեզանից, եղբայրն ասեց, ես պիտի խոնարհվեմ։ Երբ կանգնում ես Աստծո առաջ, որ եղբայրը խոսում էր, երբ կանգնես առաջ, Աստծո առաջ կանգնես, Աստվածը չի ասի, ես տեսա, որ սոս եղբայրն էր մեղավոր, որ դու չկարողացար Աստվածը հաճո քայլանել, նա խանգարեց քեզ։ Ես սոս եղբայրը տեսնելով, որ հոգևոր եղբայր ասում եմ, որ մնացածը չնեղանան։ Այսինքն կանգնում ես անհատական քո որոշումների, քո մտածումների, քո կատարած անձամբ դու։ Նա ոչ մեկին չի ասի մեղավոր էր։ Անձամբ դու քո գործերով, դրա համար շատ տեղերը Աստծո ժողովուրդ, ասեմ ձեզի որպես վկայություն, այս բաները, որ ինձի բացվեցին, այնպիսի մի փորձով ինձի Տեր անցկացրեց։ Մի բառ ասեմ, որ իմանաք, ասեց ты переживешь предательство։ Գիտեք ինչ է նշանակում, որ քո մոտիկ աղբերները, որոնց հետ կյանք ես անցնում ավատքի, եւ քո հովիվը, որը քո հովիվն է, պիտի քեզի դավաճանի։ Но молись праведной душе своей и получишь милость от руки моей։ Ինչ եմ արասա, երբ սա ես անցա, Աստված ինձ սովորեցրեց, այ հիմա պիտի կարողանաս սիրես անկեղծ օրհնես նրանց, որոնք քեզի այդ վիճակի մեջ թույլ տվեցին ընկնել։ Ես հարցվեցի, ասի, բա ինչի համար Տեր ջան, հա, բա ինչի համար։ Ասում է Տերը խոսելով, ասում է, այդ մարդիկը իրանք լավ մարդիկ են, բայց ես թույլ եմ տալիս նրանց, այն որ ասում է դիագնոստիչկի ապարատ, չէ՞, դա իրեն ոնց է։ Ռենգեն, այդ մարդուն դու նամբարոտ պետք է շնորհակալ լինես, որ այդ մարդը իր վիճակի մեջ թույլ տվեց, որպեսի դու հոգևոր աճես։ Ինչ եմ ասում, в большом доме есть сосуды не только высокого потребления, но и низкого потребления։ Մեծ տան մեջ ինչ կան անոթներ, փառքի բարձր եւ կան։ Ես միշտ հարց էի տալիս, բա ի՞նչն է օգուտը։ Хорошо, понял։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, եւ եթե հաջորդ համարները եղբայր այսօր հիշեցրեց, մենք կարդայինք եւ ուրեմն Հիսուսը խոսում էր Մարֆայի հետ, այդ երկրորդ օրինակը, որ նրանք Աստծո առաջ քայլում էին, Հիսուսին սիրում էին եւ իրենց կարիքների մեջ Աստծո բարեհաճությունը, ողորմությունը նրանց համարացում էր ոչ միայն հավատի մեջ եւ տալիս էր ուզածը, նույնիսկ մերելներից հարություն։ Ամեն։ Մնացածը կավելացնի Սուրբ Հոգին, մենք աղոթքի կանգնենք։